Ուշադիր նայեք այս լուսանկարին։ Սա համարվում է պատմության ամենաանբացատրելի լուսանկարներից մեկը։ Այս լուսանկարը արվել է 1900 թվականին Հյուսիսային Իռլանդիայի Բելֆաստ քաղաքում։ Առաջին հայացքից սովորական թվացող այս նկարը ունի մի շատ տարօրինակ եւ նույնիսկ վախեցնող կողմ։ Ուշադիր նայեք այն աղջկան, ում նշել եմ կարմիր գույնով։ Նրա աջ ուսի վրա կա ձեռք, որը ոչ ոքի չի պատկանում։ Բնականաբար 1900 թվականին Photoshop-ի մասին խոսք լինել չէր կարող, իսկ լուսանկարի բնօրինակը եղել է հենց այսպիսին։